Gerek var desanyo tahmı kahalı Zorkin Չլսեցի ձեր հարցի երկրորդ մասը, բայց առաջին հարցին որ պատասխանեմ որ ինչպես բոլորը, ինչպես բոլոր հայ մարդիկ, այնպես էլ սփյուռքերը, այնպես էլ սփյուռքում բնական է որ մարդիկ անհանգստացած են։ Իսկ այն որ Նիկոլ Փաշինյանը քիչ առաջ հաստատի խոստովանեց որ այո փաստաթուղթ կա, որը երեք հրապարակվել է եւ Քիչ մեկնաբանություն կամ հարց տվեք, հարց տվեք։ Բայց որ մի վարկյան էլի, մի հատ որ համբերեք մի 4 վարկյան, պարոն Սինանյան, ես 4 վարկյանով ձեր հարցը կձևակերպեմ։ Առաջին վարկյանը Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ինքը ըստ էության պատրաստ է ստորագրել հողերը հանձնելու այդ փաստաթուղթը, հերթական փաստաթուղթը։ Ինչ եք կարծում, սփյուռքը կողջունի այդ քայլը։ Դուք նոր մեկնաբանություն արեցիք, հետևաբար պատասխանելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Հաջորդ հարցը։ Մանրամասներին տիրապետում եք տեղեկ դուք կառավարությունը։ Օրինակ այսօր Լոս Անջելեսում ցույց են հայերը պատրաստվում անել հենց այդ փաստաթղթի հետ կապված, սահմանային իրավիճակի հետ կապված։ Եվ ձեզ ինձ եմ լսում, եւ հարցը։ Նիկոլ Փաշինյանի ներկայացրել են դու կառավարության անդամ եք։ Կառավարության անդամ ներկայացրել են դու կառավարության անդամ եք։ Կառավարության անդամները դրա մասին տեղյակ չեն ընդհանրապես։ Ես չգիտեմ ով է տեղյակ, ես տեղյակ չեմ։ Խոսում է դուք չեք լսում, ասում եմ ոչ, ինձ չի ներկայացրել, 10 անգամ ասեցի ասում։ Չի ներկայացվել այդ դեպքում որպես կառավարության անդամ։ Ձեզ ված չի գցում որ կառավարության ղեկավարը ձեր եւ ժողովրդի մեջքի հետեւում որևէ փաստաթուղթ ստորագրում, որի մասին որևէ մեկը ասել չի։ Դե տեսեք, մեկնաբանություններ է կան, մեջքի հետեւում, քաղաքական թուղթ, այսինքն մեջքի հետեւում ի՞նչ է ստորագրվում։ Երբ որ ժամանակը կլինի հանրայնացվելու, հանրայնացվի այն, այսինքն կամ երբ որ Միրոպե պատասխանեք։ Բայց ի՞նչ ստորագրության մասին ասում եք։ Պաշինյան ասաց, որ ինքը վերաբերելու է փաստաթուղթ, որի մասին որևէ մեկը որևէ բան։ Բայց սա ձեր մակ մեկնաբանությունն է։ Ոչ, ինքը հենց այդպես բառացի։ Ինքը չասես, դուք ասում եք, որ հող հանձնելու փաստաթուղթ։ Ես չեմ ասեցի նման բան։ Ասում եք, որ հենց այդպես բառացի։ Ես չեմ ասեցի նման բան։ Ասում եք, որ դուք ավելի տեղյակ եք, քան ես։ Պաշինյան, ես դե շատ բան։ Ինձ բոլոր փաստաթղթերն էլ իհարկե ինձ ուզում են։ Բայց ինքը իմանալի չէ, ինչ փաստաթուղթ է, ինչի մասին է, ինչ է այնտեղ։ Ես նոր իշտում եմ կառավարությունից, դուք ինձ հարց եք տալիս, ասում եք ես տեսել եմ, ճանաչ եմ փաստաթուղթ։ Ասում եմ ոչ։ Հիմա դուք շարունակում եք տալ այդ հարցը։ Բայց ես չի ուզում, ասում եմ ուզում եմ։ Իսկ ինչ կարծիք ունեք ամանների մասին, դանդից դուք զանգում եք, եւ որպես պաշտոնյա, եւ որպես հայաստանի քաղաքացի։ Դե օրինակ մեր զինվորներին փորձում են ստորացնել այդպիսի վիդեոներ են հրապարակում եւ հաստատում։ Դուք բայց լսեցիք ինչ ասվեց վիդեոյի մասին։ Օրինակ ասվեց, որ դա ինչ որ երկու ժամանոց վիդեոից մի փոքր հատված է։ Դե ինչ կապունի։ Որովհետեւ կարող են մյուս մասում էլ մեր զինվորներ իրենց են հարվածում, այդ կապունի։ Եթե դրանից հետո մենք իրենց ենք ստորացրել, ուրեմն արդարացվում է։ Հա, այսինքն մենք տեսանյութ ունենք, որ մենք էլ իրենց ենք ստորացրել, այո։ Ես չեմ տեսել։ Բայց ասում եմ, դուք էլ եք ընդհանրում որևէտե։ Երբ որ պաշտպանդա հրապարակվեց, ՊՆ-ն հերքեց դա, հետո հայտարարեցին, որ այո, ուսումնասիրել են, երբ որ ՊՆ-ն նույնիսկ չգիտեր դրա մասին։ Հիմա ինչպես է հայտնի դարձել, որ դա երկու ժամանոց տեսանյութ է։ Գիտեք, դուք լսեցիք, ինչ որ ես լսեցի, չեմ հարցը չեմ հասկանում։ Այսինքն Պարոն Սինանյան, իսկ սկզբանե պաշտպանության նախարարությունն է դեռ երեք առաջին Պաշտպանության նախարարությունը հարցը տվեք։ Ձեր քոլեգան պարզապես չի դիտում։ Դե պաշտպանության նախարարության հարցը ինձ եք տալիս։ Ոչ ոքի է ավարտվել այդ ստորացման process-ը, ոչ ոքի է ավարտել, մի քիչ իրենք են ստորացել, մի քիչ մենք։ Դե տենց գիտեք, դուք հարց չեք տալիս, հարց տվեք։ Չէ, կլոնադայով եք զբաղված, հարց տվեք։ Բացարձակ։ Պարոն Սինյանյան, կարող եք հարց տալ։ Այո, այո, հարց ունեմ։ Դուք ամբողջական տեսանյութը տեսել եք, մանրամասների տիրապետում եք, որ նշում եք մեր կողմից։ Դա ինքն է, ամբողջական տեսանյութը։ Չէ, չէ, դուք չեք մտաբանությունները կանոն։ Մենք հարցնում ենք, ամբողջական տեսանյութը տեսել եք, մանրամասների տիրապետում եք, որ հիմա պնդում եք։ Ասում եմ, ես լսեցի նույն բանը, ինչ որ դուք լսեցի։ Հայկական կողմն էլ է հակահարցակում։ Ասում եմ, դուք չեք տեսել, չէ։ Մենք չենք տեսել, մենք տեսել ենք ադրբեջանցիներն են հարցը։ Այն, եւ ի՞նչ է հարցը ձեր, կապված այդ հարվածի հետ, այդ հատվածի հետ։ Արդյոք ի՞նչ, ի՞նչ է իմ կարծիքը, բնական է, որ շատ վատ կարծիք ունեմ։ Ուրիշ Այս կապակցությամբ ձեր գործընկերներից հետաքրքրվել եք, որն է պատճառը, որ ադրբեջանցիները այսպես փոխանում են մեր հողերը։ Այո, հարց ունենք, հարց ունենք։ Նախիների օրոք նման բան կարող է լինել, հարց եմ տալիս։ Հարցականը, իհարկե։ Ձեր նախիները, ձեր տերերը, այն մարդիկ, որոնք ձեր տերերը, այն մարդիկ, որոնք վճարում են ձեզ հարցեր տալու համար,
Դուք ի՞նչ չեք կարողացել, ձեզ ասում կորեկտ պահանջել եք, հարցը տվեք ինձ։ Երբ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ հայտարարեց, որ 100%-ով դա հայ ժողովրդի շահերից է բխելու, դուք չհետաքրքրվեցիք անգամ նիստից հետո, թե ինչ փաստաթուղթ է, ինչ բովանդակություն։ Հիմարի, ախր ինչ եք հնարավոր է։ Հիմա նոյեմբերի 1-ի հայտարարությունը դուք հայտարել եք, որ ձեզ համար անսպասելի էր, հիմա չեք կարծում, որ նման անսպասելի փաստաթուղթ կարող է ևս մեկ անգամ ստորագրվել։ Այն կողմ նայեք, խնդրեմ նոր պատասխանել։ Չէ, գիտեք ինչ, հարցը դուք եք տալիս, ձեզ եմ նայում։ Հասկացեք, ինչպես կամ կանեք իրեն, ի՞նչ ասեմ։ Հարց, ի՞նչ հարց ունեք։ Նոյեմբերի 1-ի հայտարարությունը դուք համարել եք անսպասելի ձեզ համար նաև։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Հիմա չեք կարծում նման անսպասելի փաստաթուղթ կարող է ևս մեկ անգամ լինել։ Ասեք մուսան։ Հարց ուրեմն հնարավոր է ինչ-որ նորից անաս անսպասելի բան, ամեն բան հնարավոր է։ Ես հիմա այս քննարկմանը ցանկ չէի, արդեն ասեցի, հարցրեցիք, արդեն ասեցի։ Պարոն Զինանյան, ձեր գործողությունները որպես իշխող ուժի հետ աշխատող ամսկա նաև սուրբի ազնագատար, եթե Փաշինյանը այնուամենայնիվ ստորագրի հողանցնելու ևս մեկ փաստաթուղթ, ինչ եք անելու։ Հողանձնելու ասելով, քանի որ շրջանառվում է, որ ևս ավուշից 5 շրջան պետք է հանձնվի թշնամուն, եւ այդ փաստաթուղթի մասին էր խոսքնում Փաշինյանը այսօր, որ իրականում ասեց, ինքը պատրաստվում է ստորագրել։ Կներեք, ես ցանում չեմ նմանվանի, առաջին անգամ լսում, որ որևէ բան կարող է կապացնել, որևէ նոր հող հանձնելու հետ։ Շատ բարի, շնորհակալություն։